Նիկոլ Փաշինյանը ԲԴԽ-ի նախագահ Կարեն Անդրեասյանին ոչ թե հորդորել, այլ խնդրել է, որ հրաժարական տա։ Այս մասին Նիկոլ Փաշինյանը հայտարարեց հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում։ Իր այս զավեշտալի դիտարկմամբ Նիկոլ Փաշինյանը ուզում էր ցույց տալ, որ իբրև ինքն անկախ սահմանադրական մարմնի ղեկավարի նկատմամբ ճնշում չի բանեցրել, այլ մի անմեղ խնդրանք է հասցեագրել նրան, որն էլ Նիկոլ Փաշինյանի մեծ երկրպագու Կարեն Անդրեասյանն իրականացրել է սիրով և հոժարկամքով։ Ես ուզում եմ ասել, որ վարչապետը հորդոր չի եղել, եղել է վարչապետի խնդրանք, դրանք բոլորովին տարբեր բաներ են, և կա արդյոք նման խնդրանքով հանդես գալու քաղաքական, բարոյական և իրավական հնարավորություն։ Ես կարծում եմ, այո, ինչու, որովհետև ես կառավարության վերջին նիստում և իմ բազմաթիվ ելույթներում էլ ասել եմ, տեսեք, ընդհանուր առմամբ ինչու դատական համակարգում մենք ունենք այն պրոբլեմները, որ մենք ուզում ենք ունենալ, որը մենք ուզում ենք լուծել, դրա համար կա մի առանցքային պատճառ, այսինքն ինչու ունենք այն պրոբլեմը, որի մասին բոլորս գիտենք, պատճառներից մեկն այն է, որ մենք ուզում ենք իրապես ունենալ անկախ դատական համակարգ։ Իրապես անկախ դատական համակարգ ուզող Նիկոլ Փաշինյանը, սակայն, չգիտի, որ ոչ խնդրանքով, ոչ հորդորով, ոչ էլ առաջարկությամբ չի կարող դիմել ԲԴԽ-ի նախագահին, ասել, որ հրաժարական տա, որքան էլ որ ԲԴԽ-ի նախագահը լինի կառավարության ղեկավարի կամակատարը։ Նախկին դատավոր Աննա Փիլոսյանը, ում Կարեն Անդրեասյանը ապօրինաբար հեռացրել էր դատական համակարգից, փաստում է, որ այս դեպքով վերջնականապես ի տես բոլորի հաստատվեց, որ Կարեն Անդրեասյանը ԲԴԽ-ի նախագահի պաշտոնում էլ շարունակ ակելը լինել Նիկոլ Փաշինյանի աշխատողը։ Կարծում եմ տարական այբուբենի այսպես մակարդակի խնդիր է, որ իհարկե ոչ գործադիր իշխանության ղեկավարը, գործադիր իշխանության որևէ ներկայացուցիչ, դատական իշխանության, հատկապես դատական իշխանության որևէ ներկայացուցիչ, առավել ևս սահմանադրական մարմնի նախագահին խնդրելու, հորդորելու, աջակցելու, ստիպելու և այլն հնարավորություն և իրավունք չունի։ Այն ինչ տեղի ունեցավ մեծ հաշվով հանգուցալուծեց և վերջնական ակորդով հաստատեց Կարեն Անդրեասյանի ողջ նախագահության ընթացքում պարբերաբար բարձրաձայնվող այն, ես կասեի ոչ թե թեզը, այլ այն բացարձակ ճշմարտությունը, որ Կարեն Անդրեասյանը գործադիր իշխանության կողմից, որպես գործադիր իշխանության ներկայացուցիչ, գործուղվել էր դատական իշխանություն, դատական իշխանությանը գործադիր իշխանության կցորդը դարձնելու նպատակով, և ինչպիսի տեսլականով որ եկել էր, ենթակայի այսպես հոգեբանությամբ և տեսլականով, այդպիսի հոգեբանությամբ և տեսլականով էլ հեռացով, ով որ իրեն ուղարկել էր, նշանակել էր, նրա խնդրանքով չակերտավոր, խնդրանքով էլ հեռացավ։ Ըստ Փիլոսյանի, Կարեն Անդրեասյանի հրաժարականի տեքստն էլ հավաստումն է այն բանի, որ գործադիր իշխանության ենթակա աշխատողը ժամանակավորապես եկել էր դատական իշխանություն ենթակայությամբ աշխատելու համար։ Իր հարցազրույցում Նիկոլ Փաշինյանը դժգոհեց նաև դատական համակարգից ու դատավորների կայացրած ակտերից, ասելով, որ այդ դժգոհությունները հասցեագրվում են իրեն։ Աննա Փիլոսյանին խնդրեցինք պարզաբանել, թե որն է պատճառը, որ ինչպես Փաշինյանն է պնդում, հանրությունը դժգոհ է դատական ակտերից։ Պարտադիր չէ ցանկալի արդյունք է, որպեսզի հանրության մեջ որևէ տեսակի դատական ակտ այլակարծության, տարակարծության տեղ և առիթ չտա։ Սակայն դրա լուծումը ոչ թե գործադիր իշխանության կողմից դատական իշխանության նկատմամբ ուղիղ ճնշումների միջոցով անձանց փոփոխելն է, այլ հանրության հետ, հենց իսկ դատական իշխանության կողմից հանրության հետ աշխատելն է։ Ժամանակի ընթացքում հանրության դատական իշխանության նկատմամբ վստահությունը բարձրացնելու միջոցով է, որ հնարավոր է հասնել այնպիսի իրավիճակի, որ որևէ դատական ակտ այլակարծության կամ այսպես հասարակական հուզումների առիթ չտա։ Նիկոլ Փաշինյանը նաև գանգատվեց դատարանների ծանրաբեռնվածությունից, մինչդեռ Կարեն Անդրեասյանի ձեռնապ մի քանի տասնյակ դատավորներ ուղակի հանիրավի հեռացվել են դատական համակարգից, իսկ նրանց վարույթում եղած գործերը վերաբաշխվել են այլ դատավորների միջև, ավելացնելով վերջիններից ծանրաբեռնվածությունը։ Այս քաղաքական իշխանությունը դատական իշխանության անկախության, դատական իշխանության արդյունավետ գործելու մասին ամենաքիչ իրավունքն է վաստակել խոսելու, քան Հայաստանի Հանրապետության որևէ իշխանություն։
Փիլոսյանը պատասխանելով հարցին, թե արդյոք իշխանությունները իրավունք ունեն դժգոհելու դատարանների ծանրաբեռնվածությունից, երբ անհիմն քրեական գործերով ու հմուտ դատավորներին համակարգից հեռացնելով ավելացրել են դատարանների ծանրաբեռնվածությունը, ասաց, որ այն չափով, որքանով ավելացրել են, դժգոհելու իրավունք չունեն, սակայն նաև գործադիր իշխանությունն է պատասխանատու, որ դատարանների ծանրաբեռնվածությունը նվազի, ուստի պիտի լուծումներ առաջարկեն, սակայն ոչ այնպիսի լուծումներ, որոնց համար դատական իշխանությունն ու հանրությունը թանկ կվճարի։ Կորյուն Սիմոնյան, Ալբերտ Մկրտչյան, Երկիրն Այսօր։